Բարև ձեզ. Հայկական աշխարհ հեռուստանախագծի այս թողարկմանը նախապատրաստել ենք մի թեմա, որի քննարկումն այսօր ոչ միայն ակտուալ է, այլև կարող է ուսանելի լինել պետական շինարարությամբ զբաղվող մարդկանց համար. Ինչպես կառուցել պետություն հարցը երևի ամենաշատը հայերի առջև է ծառացել, սկսած դեռ այն ժամանակներից, երբ աշխարհն ինքն էր ձևավորման և կառավարման մոդելներ փնտրում. Ինչու մենք ամենավաղ քաղաքակրթություն ունեցող ազգերից մեկ այդքան կորուստներ ունեցանք իր պատմական տարածներում հաստատվելու ճանապարհին։ Ինչու հայերն այդպես էլ դասեր չեն քաղում կորուսյալ ժամանակների հարվածներից։ Այսօրվա քննարկմանը Երևանում մասնակցում են Պարուր Մուրադյանը, հայագետ, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, բարև ձեզ։ Փարիզից Արմեն Կլոդ Մուտաֆյանը, Սորբոնի համալսարանի պրոֆեսոր, բարև ձեզ, Արմեն Մուտաֆյան։ Մոսկվայում իմ գործընկերը Վահե Ավանեսյանը, ինչպես միշտ, իսկ հյուրը Կիմ Բախշին, գրող, հայագետ, բարև ձեզ։ Լոս Անջելեսում Հայկ Ահարոնյանն է եւ մեր հյուրը Համլետ Ներսիսյանը, հեռուստալրագրող, բարև ձեզ։ Դե ինչ, անցնենք գործի, պարոն Մուրադյան, ուզում եմ սկսել ձեզանից, չնայած հարցը մի փոքր կարող է հռետորական հնչել, Այո։ Եվ կարող է մի քիչ էլ պոպուլիզմի էլեմենտներ առերևույթ պարունակել, բայց իսկապես մենք աշխարհի ամենահին ազգերից մեկը, ամենավաղ քաղաքակրթության հեղինակներից մեկը, հին մշակույթ, բայց այսօր գտնվում ենք պետականության էլի փնտրտուքի մեջ, պետություն կառուցելու ճանապարհին։ Որն է այստեղ գաղտնիքը, որն է, ինչու մինչև այսօր չկա դրա ըմբռնումը, մենք ինչու ենք այստեղ գտնվում։ Կարելի է այդպես հարցադրում կատարել, բայց ես հակառակ մի հարցադրում ունեմ ձեզ։ Համեցեք։ Աշխարհագրական այս միջավայրում, ուր խաչվում են արևելքն ու արևմուտքը, հարավն ու հյուսիսը և այլն, ուր տեղի են ունենում ժողովուրդների ահռելի տեղաշարժեր, կրոնների տեղաշարժեր, լեզուների, ցեղերի տեղաշարժեր, բացի հայ ժողովրդի ծիմխորին համոզմամբ մեկ ուրիշ ժողովուրդ չէր պահպանվի և չէր դիմանա։ Դա բացառիկ մի միջավայր է, ուր արևելքից խուժող ցեղերը մտնում են Հայաստան և անցնում դեպի արևմուտք, նույնը վերաբերում է, ես նկատի ունեմ գերազանցապես վաղ միջնադարից սկսած և մանավանդ զարգացած ֆեոդալիզմի դարաշրջանը։ Այնպես որ երբեմն մենք պատմաբաններս, երբ որ հավաքվում ենք, մեր գոյության փաստը մեզ ներկայանում է իբրև հրաշք։ Մեզ հետ կային աշխարհում այս տարածքին մեր հարևանությամբ մարեր կային, բյուզանդացիներ կային, ասորստանցիներ կային և բազմաթիվ այլ ժողովուրդներ, որոնք ինչպես Տերյանը կասեր, այլևս չկա, անապատ է դեմ։ Այս միջավայրում հայ ժողովրդի պահպանումը նրա տոկունության, նրա համառության, երկրին, իր մշակույթին, իր պատմությանը կարճած լինելու լավագույն ապացույցներից մեկն է։ Այսինքն, ըստ պարոն Մուրադյանի, հարգելի կլոդ, աշխարհագրական դիրքը շատ որոշիչ է եղել մեր տարեգրության մեջ։ Այո, 100% համաձայն եմ, բայց պետք է մեկ հատուկ դեպքում շեշտել, այնտեղ որ որոշադենը այդ աշխարհական դիրքը փոխվեցավ։ Երբ ուրեմն են պաղլավիներու տակավորությունը անգում դեղի ունեցավ 1045-ին, հետո արդեն հայոց տակավորություն կապարը ճրճվեցավ, փոքր տակավորություններ կային, բայց հայոց տակավոր չի գար, իսկ հայոց տակավորությունը վերականգնվեցավ ուրիշ դեղ, Գիրիգյաում, և սա շատ բացառիկ դեպք է որոշ ժողովրդի մեջ, ուրիշ այդպես նման դեպք չեմ ճանաչել, ուր ասենք պետական արտակախմբը դեղի ունեցավ, այսինքն պետությունը, ոչ թե ժողովուրդը, պետությունը արտակախտվեցավ,
Եվ ուրիշն է Բակրատունիներ, այսինքն նկատի ունեք Շիրակի հատվածը։ Այո, տեղափոխվեց Կիլիկիա։ Այո, եւ նոր պետականորեն մտածված ծրագրով։ Այո, այո, Ադրուբիջանները երբ եւ Հետուբիանները երբ հաստատվեցան Կիլիկիա, իրենց հերանեգարը նոր պետություն սարքելն էր։ Ուրիշ տարածքի վրա Փորովին դարբեր, ոչ թե գոց եւ լեռնային կոց դրա շրջանի մեջ, այլ միջերկրյան զովու վրա բաց երկիրը։ Եվ Փորովին դարբեր պետություն սարքեցին։ Եվ սա ես գնահատեմ, որ սա հանժարեղ կայլ մներ այդ հայ ժողովրդի կողմերը։ Տոկունության իբրևապատույց հարկավ պրոֆեսոր Մութաֆյանի վկայակոչությունը ճիշտ է, բայց այստեղ էլ մի խոշոր բայց կա։ Ես մեր հարևան ժողովուրդների պատմության մեջ չգիտեմ դրվակներ, երբ որ Կամովին ահռելի զանգված, այդ ինչպես Սենեկերիմ Արտունիների շրջապատով, թողնում են հայրենի բնաշխարը և գաղթում են Բյուզանդիայում տեղ ստանալու։ Մեկ… Դուք էլ Կիլիկիան նկատի ունեք։ Ոչ, ոչ, 11-րդ դարի 20-ական թվականներ։ Առաջի անգամ, երբ որ Արտունիները ընդհարում ունեցան թուրքական ցեղերի հետ, դա առաջին ընդհարումն էր, և պարտություն գրեցին, գերադասեցին ամբողջ ախով, ընտանիքով, զորքով, բանակով երկիրը ձգել և տեղափոխվել Բյուզանդիա։ Ինչ է կարծում, պետություն էին փրկում, պետականություն էին փրկում, թե ազգն էին փրկում։ Իմ կարծիքով իշխանական տունը ինքը իրեն էր փրկում։ Ես ուրիշ ավելի այդ առումով ցցում փաստեր կարող եմ վկայակոչել։